խնդրեմ մի փոքր ներկայացնել իրավիճակը, մարդու իրավունքների պաշտպանի դիտարկումները, քայլերը, ինչ է կարել, ինչ է տեսել, ինչ է արձանագրել այս օրերի ընթացքում։ Մենք աշխատել ենք այս օրերի ընթացքում հենց հուլիսի 17-ի վաղ առավոտից սկսած և մեր դիրքորոշումները արտահայտելով և նաև կոնկրետ գործողություններ անելով։ Ընդ որում սկզբունքը եղել է միանշանակ հետևյալը, որ անմիջականորեն բոլոր հնարավոր տեղերում լիներ, որտեղ մեր կարգավիճակը թույլ է տալիս հասկանալ իրավիճակը, անմիջականորեն ընկալել, դրա հիման վրա գնահատականներ տալ։ Սա ի սկզբանե կարևոր է եղել և պետք է ասեմ, որ մեր աշխատակազմը աշխատել է, հիմա էլ շարունակում է աշխատել շուրջօրյա ռեժիմով։ Մենք նաև այդպես ստիպված ենք աշխատել, որովհետև իրադարձություններն այնպես են զարգանում, որ մեզ անհրաժեշտ է յուրաքանչյուր դեպքում հասկանալ իրավիճակը և որ հետո կարողանանք մենք մեր ձեռքբերած տվյալների հիման վրա գնահատականներ տալ, այսինքն այլ ոչ թե ստիպված լինենք նաև միայն այլ աղբյուրներով, դա էլ ենք հաշվի առնում, բայց մենք աշխատում ենք մերը ունենալ։ Ընդ որում ես ձեզ ասեմ, որ մենք ունենք հստակ աշխատանքի բաժանում։ Աշխատակիցների մի մասը զբաղվում է միայն քրեակատարողական հիմնարկներ այցելով, այդ տեսեք այս քանի օրերի ընթացքում և ոստիկանության բարեկապահակակետային ծառայության գնդի տարածքում տեղի վիրավորներին այցերին կատարում է այդ հատուկ խումբը, ընդ որում նրանք խոշտանգումների և ադ վերաբերմունքի կանխարգելման վարչության աշխատակիցներն են և հատուկ փորձ ունեն, թե ինչպես աշխատել արդեն այդտեղ այդ վայրերում գտնվող անձանց հետ, և մենք նաև ունենք բժիշկ մեզ հետ աշխատող, որը ով օգնում է մեզ ճիշտ հասկանալու, արձանագրելու, եթե վնասվածներ կան կամ առողջության ինչ-որ բժշկական օգնության առարկա եւ այլն։ Եվ մեր հիմնական այս օրերի ընթացքում ծանրաբեռնված աշխատող խումբը առաջարկական վարչությունն է։ Բացի սա, այցերը այնքան շատ էին, որ մենք նաև այլ ստորաբաժանումների ներկայացուցիչներ էինք ուղարկում, առավելապես աշխատում էինք այնպիսի աշխատակիցները մեր լինեն, որ փորձ ունեն ոստիկանության բաժիններում աշխատանքի հետ կապված, որովհետև իրավունքների ծավալը ամբողջովին տարբեր է, թե այնտեղ, թե այստեղ։ Այս պահի դրությամբ ինչպիսի տվյալներ ունեք, քանի անձ է ենթարկվել բռնության կամ խոշտանգման, բժիշկը ինչպիսի տվյալներ է արձանագրել։ Հիմա հետևյալը, մենք խոշտանգման բոլոր այն փաստերը կամ վատ վերաբերմունքի, բոլոր այն դեպքերում, որոնք վկայում են առ երևույթ հանցագործության հատկանիշների մասին, դրանք ուղարկվում են քրեական հետապնդման մարմնին, այսինքն որ քրեական գործ հարուցվի։ Իսկ բոլոր այն տվյալները, որոնցով դեռ ստուգելու անհրաժեշտություն կա, որպեսզի իսկապես հասկանանք այդտեղ հանցագործության հատկանիշներ չկան թե չէ, մենք նաև ոստիկանություն ենք պարտադիր գրում, ընդ որում երկուսով, անգամ եթե քրեական ունենում ենք, միևնույնն է, լի ոստիկանության ուղարկել ենք, որպեսզի և հասկանանք, թե իրենք իրենց իրավասության սահմաններում ինչ գործողություններ են ձեռնարկել և հետևողական լինենք ընդհանրապես գործերի նկատմամբ։ Ինչ վերաբերվում է քանակին, ասեմ ձեզ, որ ահազանգերի քանակի առումով մեր տվյալները ներկացնեմ, 120-ից ավել մենք ահազանգեր ենք ստացել, այս եթե ընդամենը այս օրերն էլ հետը հաշվենք, և դրանք վերաբերում են առավելապես բերման ենթարկելուն, անհիմն վերաբերում են, ասենք, անձնական իրերը սահմանված ընթացակարգերի խախտման վերցնելուն և չվերադարձնելուն, վերաբերում են այն դեպքերին, երբ մարդը հայտնվում է ոստիկանության բաժնում և օրինակ ունի իր նախընտրած անձին այդ մասին տեղեկացնելու իրավունք և հնարավորություն չի ունենում օգտվելու այդ իրավունքից և այլն։ Մենք այս մի քանի արդեն գրություններ ենք ուղարկել, ընդ որում աշխատում ենք ոչ թե յուրաքանչյուր դեպքով անհապաղ ուղարկել, այլ որոշակի գործեր, բայց շատ կարճ ժամանակաշրջանում մեզ մոտ հավաքվում են և փորձում ենք հասկանալ ընդհանուր պատկեր այդ գործերի, մի օրինաչափություն գտնել և ուղարկել, որ հետո էլ կարողանանք այդ առումով մեզ համար հեշտ լինի հետևելը դրանց քննության ընթացքին։ Երեք և այսօր նաև ձերբակալված անձանց պահման վայրերում դիտորդական առաքելություն իրականացնող խումբը նշեց, որ իրենք մի քանի այսպես փաստեր են արձանագրել բերման ենթարկվածների նկատմամբ բռնությունների, և հիմնականում դիտորդական խմբի անդամները նշում են, որ բռնությունը եղել է բերման ենթարկելիս մինչև ոստիկանական բաժանմունք հասնելը։ Դուք նման դեպքեր արձանագրել եք տեսել։ Մեր բոլոր, գրեթե բոլոր դիտարկումները ցույց են տալիս, որ
բռնության վերաբերյալ, գործադրելու վերաբերյալ բողոքները առնչվում են բերման, վերաբերում են բերման ենթարկելու ընթացքում, միջով բաժին հասնելը, որովհետև ես ինքս էլ երբ կամ մեր աշխատակիցները երբ այցելում ենք ոստիկանության բաժնում գտնվելու ընթացքում, մենք այս պահի դրությամբ բռնություն գործադրելու վերաբերյալ մի քանի եզակի երևի դեպք ունենանք, բայց այն էլ հանգամանքները այնպիսին են, որ մի հատ դեռ պետք է պարզենք, մենք էլ ամեն դեպքում զբաղվում ենք դրանով, բայց առավելապես, այ տեսեք, համակարգային այստեղ խնդիր կարող է մատնանշել, որ այդտեղ մենք հիմա խնդիր ունենք կարգավորելու հարցը, որովհետև ես կարծում եմ, այդպես չի կարելի։ Եվ կարևոր նշանակություն ունի մշտապես նկատի ունենալ մեր նաև սահմանադրությամբ ամրագրված այն դրույթը, որ բերման ենթարկվողը կամ ազատությունից զրկվողը, որը նույնն է, ունի իր ազատությունից զրկման պատճառներին տեղեկանալու իրավունք, ընդ որում դա պետք է արվի անհապաղ, սա սահմանադրական կարգավորում է, գործում է անմիջականորեն, այսինքն նույնիսկ եթե մենք օրենքով չունենք կարգավորում, սահմանադրությունը գործում է, եւ ավելին սահմանադրությունը նաեւ հնարավորություն է տալիս հետագայում դա վիճարկելու երաշխիքներ նախատեսում է, ես որ սա պետք է նկատի ունենալ, եւ իհարկե ես մեր այսպես ուսումնասիրությունները, աշխատանքների արդյունքները ամփոփելուց հետո անպայման գնահատականները կտանք, ես ձեզ ասեմ, որ ընթացքում էլ գնահատականներ մենք միշտ հնչեցնում ենք, այսինքն մի կողմից մենք այցեր ենք կատարում, հասկանում ենք իրավիճակը, երբ միջանկյալ սկզբունքով որոշակի հավաքվում է, կուտակվում է մեզ մոտ արդեն բավարար ինֆորմացիա, որ կարող ենք ամփոփել, ամփոփումը անում ենք, եւ վերլուծության առաջերտների տեսքով ներկայացնում ենք, օրինակ մի քանի օր առաջ եւ այսօր էլ համակարգային բնույթի որոշակի ես առաջարկներ եմ արդեն ներկայացրել հրապարակային, թե ինչպես պետք է անել, որպեսի խուսափել կամ կանխարգելել նման հնարավոր դեպքերը, խախտումները ապագայում։ Իհարկե, առաջինը բռնություն գործադրելու մեջ կասկածվող կամ մեղադրվող, եթե արդեն քրեական գործ է, ոստիկանության ծառայողները կամ ցանկացած այլ պաշտոնատար անձ պետք է կասեցվեն նրա լիազորությունները, մինչև կոնկրետ վարույթների ավարտը։ Երկրորդ, պետք է լայնորեն ներգրավեն գործով վարույթներին տուժողները, որպեսզի իր հնարավորություն ունենան իրենց իրավունքները իրականացնել։ Երրորդ, ես կարծում եմ, պետք է այս գործերով բավարար չափով, նույնիսկ բարձր քան սովորական հրապարակայնություն ապահովել։ Սա շատ կարևոր է, որովհետև գիտեք, դա նաև վստահության մթնոլորտ է ձևավորում քննություն իրականացնող մարմինների նկատմամբ։ Հիմա տեսեք, մենք նույն չափանիշով ենք շարժվում, մենք առավելագույն հիմա աշխատում ենք հրապարակայնության պայմաններում, օրենքը իհարկե նախատեսում է, ասում է մարդու իրավունքների պաշտպանը չի կարող հրապարակել բողոքում նախատեսված տվյալները, անձի այնտեղ որոշակի սահմանափակումներ կան, անձի համաձայնությամբ եւ այլն։ Երբ ունենում ենք անձի համաձայնություն կամ հրապարակված է արդեն լինում, մենք այդտեղ ազատ գործում ենք, բայց երբ մենք չենք ունենում այդ համաձայնությունը, սահմանափակված ենք, մենք էլ անձնական տվյալների մասով սահմանափակված ենք, բայց տեղեկություն, թե մենք ինչ ենք անում, ինչեր ենք հայտնաբերում, ակտիվ տարածում ենք։ Ես մի կարևոր հարց եմ ուզում անդրադառնալ այսօր, քանի որ խոսեցինք համակարգային բնույթի որոշակի հարցերի, այսօր հայտարարությունը տարածեցինք, գիտեք, մտահոգությունը հիմա արդեն առավել ակնհայտ զգացվում է վտանգը, որը կարող է գալ ատելության խոսքից ու քարոշչությունից ու բռնության կոչերից։ Մենք տեսեք, հուլիսի 17-ից սկսած այս ամբողջ գործընթացը ուղեկցվում է մարդու իրավունքների լուրջ խախտումներով։ Երկողմ թե միակողմ։ Ես ընդհանրապես նկատի ունեմ, այստեղ ես կողմ եւ այլն այդպես կատեգորիաներով չեմ շարժում, ընդհանրապես, որովհետեւ սպանվեց ոստիկանության ծառայող, եղան վիրավորներ, դրանից հետո եղավ աննախադեպ բռնկում, այդ բռնության, քարոշչության եւ այլն, հանգեցրեց լարվածության, դրանից հետո ոստիկանության կողմից խախտումներ ակնհայտ թույլ տրվեցին, ինչը լրացուցիչ էֆեկտ ստեղծեց լարվածության, ատելությունը նույնպես, քարոզը նույնպես նպաստեց դրան եւ կոչերը, որ կային բռնության, արդյունքում էլ ավելի լարվեց վիճակը, եւ պետք է ասեմ, որ նաեւ այս առումով իրավիճակին բացասաբար նպաստեց մարդու իրավունքների տեսանկյունից, նաև
Պարեկապահական ծառայության գնդի տարածքում գտնվողների վարքագիծը մասնավորապես խոսքը վերաբերում է մեքենաներ հրկիզելուն, խոսքը վերաբերում է ուղի եթերից բռնության ակնհայտ որոշ-որ կոչեր եղան։ Ես կարծում եմ դա նաև խնդրահարույց է հենց հարակից տարածքի բնակիչների իրավունքների ապահովման տեսանկյունից, որտեվ հրապարակային մտահոգություններ կան արդեն, երեխաները, տարեցները, սա ընդհանուր այս բացի այդ մեզ համար, ինձ համար մտահոգիչ է խիստ, և միջազգային կառույցներից ինձ հետ շատ են կապվում, այդ իմաստով շատ անհանգստացած են բժիշկների համար, որ պահվում են այնտեղ, և այդ առումով բոլորի միանշանակ դիրքորոշումն է, որ բժիշկները պետք է բաց թողնվեն այս առումով, որտեղ իրենց առաքելությունը մարդասիրական է և բարձր առաքելություն է, ես նույնպես այդ դիրքորոշմանն եմ։ Եվ գիտեք, մյուս հարցը նաև, որ շատ կարևոր է, այս ամբողջը տանում է նրան, ի վերջո, եթե համակարգային հասարակության տեսանկյունից նայենք, տանում է նրան, որ վտանգվում է մարդու իրավունքների երաշխավորման համակարգը, որովհետև այսքան լարվածության մթնոլորտում աշխատելով պետական մարմիններն էլ չեն կարողանում պատշաճ արձագանքել իրավախախտումների կանխարգելմանը, և այդ առումով նույնպես կարող է խնդիրներ ստեղծվել։ Բացի այդ, տեսեք, վտանգը որն մի խնդրահարույց վիճակը որն է, որ նաև առաջանում են տագնապի մթնոլորտի ձևավորմանը նպաստող գործոններ, օրինակ Զվարթնոց օդանավակայանի պայթյունի ռումբի հետ կապված տեղեկությունը, հեռուստաընկերություններից մեկի վերաբերյալ տեղեկությունը, և ուզում եմ այստեղ նշել, որ հարցը ինչն էր, որ այդ ամեն ինչը տեղի ունեցավ մեկ օրվա ընթացքում, այդ օրն էր, որ բժիշկները պատանդ վերցրեցին, ցավոք այդ օրն էր, որ խմբի տղաներից երկուսը վիրավորվեցին և երկուսը ևս հայտնվեցին հետագայում նաև ազատություն զրկման վայրում, դրանից բացի նաև եղավ վիրավոր իրավապահ մարմինների կողմից, և այդ ամբողջը եղավ մեկ օրվա ընթացքում, դա բնականաբար առաջացնում է լարվածություն հասարակության մեջ, և գիտեք, մի վտանգավոր բան ենք մենք նկատում, որ հասարակության որոշ խմբերի կողմից ակնհայտորեն խրախուսվում են ատելության կոչերն ու բռնության կոչերը, սա կարծում եմ անթույլատրելի է, ընդ որում ատելությունը որոշ դեպքերում այնքան շատ է, որ այդ ատելությանը, ում որ դեմ ուղված է ատելությունը, բացարձակ հաշվի չի առնում նրանց ընտանեկան կյանքը, մասնավոր կյանքը, որովհետև չէ, որ երեխաներ կան, վերջը այդ անձինք ընտանիքներ ուներ, եւ այլն, ինչը շատ կարևոր է, այնպես որ ես ամբողջական եմ արդեն նայում համակարգային առումով խնդրին, և իմ գնահատականում էլ նաև հանրաժեշտ եմ համարել, որպեսի պետական մարմինները իրավասու ջանքեր գործադրեն առավել, որպեսի նաև խաղաղ և առավել ակտիվացնեն ջանքերը այս պրոցեսի անվնաս և խաղաղ հանգուցալուծման ուղղությամբ, ինչը շատ կարևոր նշանակություն ունի, առանց որևէ խախտման, առանց ավելորդ լարվածության։ Պարոն Թաթույան, շատ կարևոր բան եք ասում խաղաղության հետ կապված, խաղաղ հանգուցալուծման, սակայն այսօր ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գարնի Կիսագուլյանը իր մամուլի ասուլիսի ժամանակ մի այսպիսի հայտարարություն է արել, նշելով, որ արդեն իշխանությունների համբերությունը լցվում է, և կոնկրետ պետք է ուժային կառույցները դիմեն կոնկրետ գործողությունների, և ինչպես նաև իմացանք մի քանի րոպեներ առաջ, որ միայնակ գայլը ՊՊՑ գնդում գտնվող Սասնա Տրեր խմբից վիրավորում է ստացել ոտքերից, այս դեպքում արդյոք արդեն չկա այդ վտանգը, որ իշխանությունները դիմում են կոնկրետ գործողությունների և խաղաղ վանակությունները կարծես թե երկրորդական պլան են դնում։ Նախ ես այդ տեսակ ելույթներով չեմ կարող շարժվել, դրանք իմ իրավունքներից, լիազորություններից դուրս են, ես դիտարկում եմ հարցը մարդու իրավունքների ապահովման տեսանկյունից, եթե վիրավորվել է անձ և մենք էլ արդեն տեղեկությունները ունենք Արայիկ Խանդոյանի հետ կապված, դա իհարկե մտահոգիչ է դարձյալ էլ, ինչի մասին է խոսքը, չի կարելի, որովհետև, բայց տեսեք, ես ամբողջը նաև ընդհանուր ինքը էլի նորից ես բերում եմ նրան, որ ընդհանուր լարվածության և այլնի ֆոնի վրա է, որը իհարկե մտահոգիչ է, ինչ խոսք։ Ես ընդհանրապես ուզում եմ ասել, որ գիտեք, այս ընթացքում նաև պետական մարմինները, իմ հրապարակային դիրքորոշումներում էլ ասել եմ, պետք է նույնպես աշխատեն հանրությանը անընդհատ համակարգված տեղեկություններ տան, թե ինչ գործողություններ են կատարում, ինչ արդյունքներ են ձեռք բերել, օրինակ հիմա հետապնդման մարմինները պետք է, ես կարծում եմ, հենց այդ ուղղությամբ աշխատանքը տանեն, դա շատ կարևոր է հիմա ապահովելու համար
ընդհանուր նախ վստահությունը իրենց գործունեության նկատմամբ եւ դա կնպաստի նաեւ հանդուրժողական հանդուրժողականության մտնոլորտի վերականգնմանը, որը ես կարծում եմ հիմա այլևս բացակայում է, ամեն դեպքում վտանգը կա դրա։ Տեղեկություն ստացեց, որ Ալբերտ Բաղդասարյանը բերման է ենթարկվել Բաղրամյան պողոտայից, քաղաքացիական անձինք տարել են արաբկիր ոստիկանության բաժանմունք։ Ինչը պատրաստվում անել, արդեն որոշակի գործողություններ նախաձեռնել։ Ալբերտ Բաղդասարյանի մասով արդեն մեր արակարձական խնդրումը ես հանձնարարել եմ, տեղեկությունը հենց ստացանք, հանձնարարել եմ, մենք դրանով արդեն զբաղվում ենք մեզ վերաբերելի մասով։ Ինչ վերաբերվում է, տեսեք, վիրավորվածներին եւ մեր լիազորություններին, ես ես մի կարեւոր հանգամանք եմ ուզում ընդգծել։ Մարդու իրավունքների պաշտպանի իրավական հնարավորությունները կամ լիազորությունները տարածվում են այն անձանց վրա, այ կամ մենք կարող ենք միջամտել, երբ այդ անձին արդեն հայտնվում են պետության այսպես պատասխանատու պահպանության, այսպես ասեմ, ներքո եւ ազատությունից զրկված են համարվում պետության կողմից։ Օրինակ տեսեք, մենք անմիջապես, երբ արդեն վիրավորված անձինք նաեւ ձպովներում հայտնվեցին հիվանդանոցներում, մենք արդեն այցելություններ իրականացրեցինք, որովհետեւ այդ դեպքում արդեն նաեւ ահազանգեր էինք ստանում, որ հնարավոր է խախտումներ լինեն եւ այլն, նույն օրինակ հնարավոր տեսակցությունների խախտման հետ կապված, պահման պայմանների հետ կապված, ինչի մասին է խոսքը, ինձ համար որևէ նշանակություն չունի հանցանքի տեսակ, անձը, ովը եւ այլն։ Մենք հստակ ունենք խնդիր մեր առաջ, պահման պայմանները նայել, հասկանալ, թե արդյոք համապատասխանում են միջազգային չափանիշներին, արդյոք համապատասխանում են մեր օրենսդրության պահանջներին եւ այդ անձանց վիճակին եւ ընդհանրապես իրավունքներին։ Այնպես որ անձնական կատեգորիաներ կամ իրավիճակային ոչ մի գործոն մեզ համար նշանակություն չունի, սա ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում։ Իսկ զինյալ տղաների վիրավորման դեպքում մարդու իրավունքների պաշտպանը ինչ կարող է անել, ինչ քայլեր կարող է ձեռնարկել։ Այսինքն այս դեպքում ապստամների զինված խմբի մասին է խոսքը գնում, որոնք կարծես թե դուրս են եկել հենց պետության այս կամ այն խնդրի դեմ եւ ունեն կոնկրետ բողոք։ Տեսեք, հետեւյալը, ինչ վերաբերում է բողոքին, քաղաքական պրոցեսին եւ այլն, որտեղ են ունենում, մենք այդտեղ ոչ խառնվում ենք, ոչ էլ միջամտելու, հա, միջամտելու իրավունք ունենք, մենք պարզապես հավաքների հետ կապված մոնիտորինգ ենք անում։ Ինչ վերաբերում է վիրավորվածներին, ապա այդտեղ, քանի դեռ նրանք չեն հայտնվել ազատության զրկման վայրում կամ հետագայում, այսինքն քանի դեռ իր հատուկ միջոցառումների իրականացման վայրում են իրավապահ մարմինների կողմից, մենք այդտեղ չենք կարող միջամտել։ Դա է մեր լիազորությունը։ Եվ այստեղ ես, գիտեք, մի բան եմ ուզում ասել։ Այս վերջի օրերին նաև ընդհանուր տեղեկացվածության առումով կարծում եմ դրական է ազգային անվտանգության ծառայության գործելաոճը, որովհետև անընդհատ զգուշացումներ են գնում, անընդհատ տեղեկության մատուցում է գնում, որը կարծում եմ կարևոր է, որովհետև հնարավորություն է տալիս հանրությանը հասկանալ ի վերջո որոշակիություն է մտցնում, թե պետության դիրքորոշումը որն է այստեղ, էլի հակառակ դեպքում անորոշությունը շատ ավելի խնդրահարույց կլիներ։ Եվ նաև ուզում եմ իմանալ Արամ Մանուկյանի վերաբերյալ, որը բավականին ասում է, որ վատ պայմաններում է այս պահին դատապարտյալների հիվանդանոցում, դուք այցելել եք նրան, ինչ տեղեկություն ունեք եւ ինչպես կարելի է նրան աջակցել, որպեսզի նա ստանա ճիշտ եւ տեղին բժշկական օգնություն։ Մեր ներկայացուցիչները երեք էլ այսօր էլ այցելել են եւ Արամ Մանուկյանին, եւ Աշոտ Պետրոսյանին, Հովանես Հարությունյանին, Գագի Գեղազարյանին, այցելել են Ալեք Ենիգոմշյանին, բոլորին։ Ես, մենք նաև տիրապետում ենք բոլոր տվյալները եւ այդ առումով մանրամասն մեր ուշադրության ներքո է։ Արամ Մանուկյանի մասով եւ երեք էին այցելել եւ այսօր։ Երբ հրապարակվեց փաստաբանի կողմից, Ինեսա Պետրոսյանի կողմից տվյալները, որ պահվում է պայմանները հակասանիտարական են եւ այլն, անմիջապես այց եղավ եւ հենց մեր այցի պահին արդեն մեր աշխատակիցները արձանագրել էին, որ Արամ Մանուկյանը տեղափոխվում է այլտեղ, որտեղ շատ ավելի լավ բարվոք պայմաններ էին, եւ մեր աշխատակիցները նույնպես արձանագրել էին, որ նաեւ ավելի, այսպես, պատերը վերանորոգված, այնտեղ ոնց որ բասկաթոր կար, սառնարան կար արդեն եւ այլն, ես ինքս տեսել եմ նաեւ նկարները, որպեսզի ինքս համոզվեմ, եւ ասեմ, որ մեր աշխատակիցները նաեւ այցելել են
Օրինակ Ալեգենի Գոմշանի նույնպես 2 օր իրար հետ տվից այցելեցինք, 3 մենք այցելեցինք եւ այնտեղ հնարավորություն ստեղծվեց իրեն որպեսի ապահովվի մի շարք պարագաներով կարևոր, բայց այսօր արդեն մեր աշխատակիցները ընդ որում մոնիտորինգի նպատակով առավոտ շուտ այցելեցինք այդպես որով առաջի կեսի ընթացքում եւ նաեւ մերոնք արդեն արձանագրել էին, որ այնտեղ հատուկ մասնագետներ են հրավիրված եղել 24 ժամ շուրջօրյա հերթապահության սկզբունքով 4 աշխատակից եղել, մերոնք հենց այդտեղ հանդիպել են Բուշքրոջը հատուկ մասնագետին, այնտեղ ապահովված է եղել արդեն ինչու մենք արձանագրել ենք, հանձնուկներ են արդեն վերած եղել, սննդի հնարավորությունը, զբոսանքի հնարավորությունը դեղորայք է տրամադրվել եւ բողոքել չի ներկայացվել ԶՊՎ-ի աշխատակիցների դեմ, դրա համար մենք հայտարարությունով էլ տվեցինք, որ նաև մենք էլ մանրամասն ուսումնասիրեցինք, որ այդ պահման պայմանները դրանք համապատասխանում են հենց նման հաշմանդամություն կամ ընդհանրապես հաշմանդամություն ունեցող անձի պահման պայմանները, մենք կարծում ենք այդտեղ այս առումով այս պահի դրությամբ ապահովված է, պայմանները պահպանված են։ Լևոն Բարսեղյանի պարագայում ունեցել է որ միջամտություն, որովհետև շատ է խոսում, որ նրա եւ բերմայի ենթարկելը, արձանագրություն կազմելը եւ այլն, եւ նույն հենց մեղավանք առաջադրելը Սարզենք բայլու հետ կապված ամբողջ մարդու իրավունքների եւ նաեւ մի շարք ապօրինությունների այսպես մի ամբողջ շղթա է։ Դուք ուսումնասիրել եք գործը եւ միջամտություն ունեցել եք։ Իհարկե ուսումնասիրել ենք Լևոն Բարսեղյանի գործով, մենք անմիջապես հաջորդ օրը բողոքը քննարկման ընդունեցինք, այցելել ենք Լևոն Բարսեղյանին, մեր ներկայացուցիչները տեսակցել են, գիտենք խնդրի մասին, դրանից հետո մենք գրություն ենք, ես արդեն անմիջապես նախապատրաստել գրություն եմ գրել մեղադրանքի հետ կապված, այնքանով որքանով մեզ է վերաբերվում, այսինքն ներողություն քրեական հետապնդման հիմքերի հետ կապված պարզաբանումներ ենք պահանջել, եւ նաեւ այ Լևոն Բարսեղյանը որ նշում էր իրեն իր նկատմամբ վերաբերմունքի հետ կապված ենք ուզել պարզաբանումներ, դրանից բացի այսօր Լևոն Բարսեղյանը մենք նկատեցինք նույնպես էլի դիրքորոշում էր հայտնել, որ երկար են պահել եւ այլն, այնտեղերի խախտումներ են եւ լրացուցիչ նորից էլի գրություն են ուղարկել, ընդ որում ասեմ ձեզ, մերոնք նաեւ Լևոն Բարսեղյանին հանդիպել էին մեր ներկայացուցիչները ոստիկանության Շենգավիթի բաժնում, այնտեղ մենք աջակցել էինք, որպեսի փաստաբանի հետ հանդիպում տեղի ունենա եւ մուտքը չխոչընդոտվի, առանձնազրույց էինք ունեցել Լևոն Բարսեղյանի հետ։ Այդպես եւ նաեւ այստեղ այնինչ նկարագրում է Լևոն Բարսեղյանը, դրանք այդ այսպես իր նկարագրածով ենթադրում են հանցագործության հատկանիշներ։ Դա համար մենք նաև հիմա արձանագրել ենք, ես հանձնարարականը տվել եմ արդեն, մեր աշխատակիցները համապատասխան փաստաթղթերն են պատրաստում, որպեսզի մենք էլ հիմքերը ուղարկենք տեղեկությունները, ասենք ինչ է կատարվում, քրեական գործի հետ կապված հասկանանք նյութերի նախապատրաստման ընթացքը, եւ ասեմ նաև, որ կարևոր եմ համարում հատուկ հնչական ծառայությունը, որ քրեական գործ է հարուցվել, որովհետև անհրաժեշտ է հիմա շատ մանրակրկիտ եւ արդյունավետ քննություն կատարել հասկանալու համար։ Կարևոր է, որ ոստիկանությունն էլ հայտարարեց, որ քննությունը իրականացվում իրենց իրավացության մասով, դրա համար նաեւ մենք մեր մոտ տվյալները տրամադրում ենք իրենց, որպեսզի հասկանանք ինչ է ընթացքը ստանալու։ Ես ասեմ ձեզ, որ այս ընթացքում մենք ոստիկանության հետ աշխատանքի կամ որևէ պետական մարմնի հետ աշխատանքի համագործակցության կամ այսպես խոչընդոտի որևէ խնդիր չենք ունեցել։ Այդ առումով մերոնք եւ մշտապես մուտք ունեցել են ամենա նույնիսկ գիշերային ժամերին, բոլոր ժամերին ոստիկանության բաժիններ, տվյալները մեր պահանջած փոխանցվել են, բայց դա չի նշանակում գործընթացի վրա կարողացել ձեր փաստերով ազդել, եւ նույնիսկ Լևոն Բարսեղյանի գործի պարագայում կարողացել եք։ Գիտեք, մենք մեր աշխատանքն այնպեսին է, որ ամեն բան չի, որ հրապարակվում է, եւ սխալել ես չեմ կարող հիմա ամեն ինչը դնել հրապարակել, հասկանում եք, որովհետեւ եթե դուք մարդու իրավունքների պաշտպան իմաստ օրենքը նայեք, ասում է, օրենքը նշում է, որ պաշտպանը չի կարող հրապարակել բողոքի քննարկման արդյունքները մինչև դրա ավարտը, երբ ես կունենամ ավարտ, այն ժամանակ հնարավորություն կունենամ հրապարակելու, ավելին դեռ պետք է անձի համաձայնությունն էլ լինի, դա համար եւ ընդ որում շատ աշխատանք է տարվում, որը այսպես չերևացող է, բայց ահռելի ցավալի աշխատանք է, որն ուղղված է անձանց իրավունքների ապահովմանը։ Տեսեք, մեր նաև առաջին օրներ երբ եղան ազատ արձակումներ բերմայի ենթարկվածների եւ այլն, ես չեմ ասում դրանք բոլորը մենք ենք անում կամ չգիտեմ, բայց նույնպես մեր կողմից այդտեղ աշխատանք է տարվում։ Պարոն Թաթոյան, նաև
Եթե անդրադառնանք նորից սասնածրեր խմբի գործունեությանը եւ նաեւ հենց նրանց մարդու իրավունքների խախտումներին, որքան էլ որ նրանք համարվում են զինյալ խումբ, այնուամենայնիվ նրանց մարդու իրավունքները այս պարագայում եւս խախտվում են կապված ցննդի, կապի միջոցի եւ շատ այլ հարցերում խախտված են։ Այս պարագայում դուք կարողանում եք որովիցե միջամտություն ունենալ, քայլեր ձեռնարկել նրանց իրավունքները պաշտպանելու առումով։ Ինչպես հասկացա, ցննդի փոխանցման հետ կապված դուք որովիցե քայլեր չեք կարող ձեռնարկել, սակայն այլ տարբերակներով հնարավոր է աջակցել, նպաստել նրանց պաշտպանման։ Տեսեք, մեր ընդհանուր կանխարգելիչ գործունեությամբ ես աշխատում եմ անել առավելագույնը, որպեսզի որևէ վիրավորում, վնաս, բռնություն չգործադրվի։ Եվ մեր գործնության որն ուղղված է, օրինակ ասենք, առաջարկները պետական մարմիններին ինչպես աշխատել, նույն օրինակ քրեական հետապնդման շրջանակներում մեր աշխատանքները, մեր առաջարկները, որ ուղղում ենք, ես կարծում եմ դրանք այն կարևոր գործոններից են, կամ տեղեկությունների պարբերական մատուցումը հանրությանը եւ այլն կոմպոնենտներ կան, որոնք ամբողջության մեջ բերում են ի վերջո մտնոլորտի, հանդուրժողական մտնոլորտի ձևավորման, եւ դրանք նաեւ բացառում են որևէ վնասի պատճառում, ինչ վերաբերվում է զինված խմբի հետ կապված գործողություններին, հարուցված է քրեական գործ, այդտեղ մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունները սահմանափակված են խիստ, եւ հատկապես նման հատուկ միջոցառում իրավապահ մարմինների կողմից հատուկ միջոցառումների շրջանակում բոլոր թե միջազգային չափանիշները, թե մեր օրենսդրությունը չեն տալիս նման հնարավորություն եւ արգելում են ավելին, որպեսզի միջամտություններ լինեն։ Նույնիսկ ցննդի փոխանցման կամ իհարկե, որովհետեւ ես մի քանի անգամ պարզաբանել եմ, մարդու իրավունքների պաշտպանը ստեղծվել է հատուկ օրենքի հիման վրա, եւ մարդու իրավունքների պաշտպանը այդ օրենքից դուրս գալու հնարավորություն չունի, դա կդիտվի օրինազանցություն։ Հասկանում եք, ես որևէ պարագայում չեմ անի այնպիսի մի բան, որը օրենքը չի նախատեսում, այսինքն որտեվ ես ունեմ կոնկրետ կարգավիճակ։ Եթե ես չլինեի մարդու իրավունքների պաշտպան, ես այդ դեպքում նույնպես էլի բնականաբար ինձ մտահոգում է որպես քաղաքացի, եւ ես մարդկային առումով, գիտեք, հասկանում եմ այդ ամեն ինչ, մարդկային առումով ես ամեն ինչ հասկանում եմ, բայց ես հանդես եմ գալիս որպես մարդու իրավունքների պաշտպան, ես ունեմ կոնկրետ խնդիրների շրջանակ, եթե ես սկսեմ զբաղվել իմ խնդիրները թողած այլ հարցերով, ընդհանրապես իմ գործունեությունը չեմ կարողանա ես վերահասկել, եւ այդ առումով իմ միանշանակ սկզբունքն է անել այն, ի ունեմ ես կարգավիճակը, ես այս դերում եմ իմ հանդես գալիս, միայն այնպիսի հարցերով զբաղվելը, որոնք բխում են այդ դերից, կարգավիճակից, եւ ավելին ձեզ ասեմ, ես կարծում եմ այս օրերի ընթացքում չի եղել մի դեպք, մի հարց, մի խնդիր, որով մենք չզբաղվենք։ Մեր գնահատականները կառուցողական են, մեր գնահատականները խիստ են հիմա, շատ խիստ են հիմա, ես կարծում եմ այդ առումով, բայց մեր գնահատականները ինչ են կառուցողական, որովհետև ես քննադատություններում միշտ մենք լուծումներ ենք տալիս։ Ո՞ն է հիմնական ուղղված քննադատությունները։ Քննադատությունները ուղղված է երբ ոստիկանությանը, քննադատությունները ուղղված են եւ բոլոր այն մարմիններին, որոնք խնդիրներ են առաջացնում կամ խախտումներ են թույլ տալիս, եւ նաեւ առաջարկները համակարգային բնույթի ուղղված, թե ինչպես անել, որպեսզի հանգուցալուծես այս հարցը, հանգուցալուծել։ Տեսեք, նույնը վերաբերվում է օրինակ վնաս պատճառված, մեր քաղաքացիները բնականաբար այս ընթացքում վնասներ կրեցին, եւ ավտոմեքենայի սեփականատերերը, եւ ասենք խանութները, մենք էլ բողոքներ ունենք արդեն, մենք պատրաստ ենք նույնպես հրապարակային հայտարարել են, դա իհարկե դատական կարգով կամ նույն եթե քրեական գործի շրջանակներում քննվի, կարող է բարձրացվել այդ հարցը, բայց մենք պատրաստ ենք խորհրդատվություն ցույց տալ իրավաբանական մեր քաղաքացիներին, եթե մեզ դիմեն։ Պարոն Թաթայան, նաև անդրադառնանք կրկին անգամ բժիշկների խնդրին, եւ հատկապես բժշկական հանրույթը քննադատեց այնտեղ ՊՊՑ գնդում գտնվող բժիշկների պահվելը, այսպես ասենք, գնահատականներին հնչում, որ նրանք նաև պատանդներ են, միջդեռ սասնածրեր խմբի տղաները ասում են, որ նրանք ընդամենը սպասում են փոխարինող խմբին։ Նաև մասնագիտական մեկ այլ շրջանակից կարծիք է հնչում, որ ոչ թե ուղղակի շտապօգնության մեքենա պետք է գնար այնտեղ, այլ պետք է կարմիր խաչի մասնագետները, բժիշկները այնտեղ լինեին, եւ ոչ թե ուղղակի այնտեղ
արձանագրվեր քաղաքացիական կանչ եւ գնա շտապօգնության մեքենան։ Դուք ինչ կարող եք ասել, արդյոք այս դեպքում շտապօգնության մեքենան ուղղակի որպես քաղաքացիական կանչով գնալով այնտեղ իր անվտանգության նորմերը ի սկզբանե արդեն վերին օղակներից պահպանված չէր եւ իսկապես խախտվել է նաեւ այդ բժիշկների իրավունքները ի սկզբանե։ Նախ ասեմ, ես կարծում եմ, այստեղ Կարմիր Խաչիլի ազոր իրավասությունները չկան եւ Կարմիր Խաչիլն է նշել դա։ Չափանիշների առումով չի բավարարում այն վիճակը, որ Կարմիր Խաչի միջամտություն լինի բնականաբար, բայց ես կարծում եմ, որ բժիշկների պաշտպանությունը պետք է անվերապահ ապահովել։ Հիմա մենք բնականաբար շարժվում ենք հրապարակային ինֆորմացիայով։ Այստեղ մենք այլ ինֆորմացիայի աղբյուր չունենք, որովհետև հնարավորությունը չունենք դա ստանալու կամ մշակելու կամ դրանով աշխատելու։ Դրա համար եւ ընդ որում մի բան եմ ասեմ ձեզ, պաշտպանության ենթակայն ոչ միայն բժիշկներն իրենց, այլ իրենք, այլ բժիշկների նաեւ սարքավորումները, մեքենաները նույն ռեժիմով են աշխատում։ Եվ բժիշկի պաշտպանվածությունը ինքնին հենց երաշխիքը նրա համար, որ բժիշկը պատշաճ օգնություն ցույց տա անկախ եւ բժշկական էթիկայի բոլոր սահմաններում նույն վիրավորվածներին եւ մյուսներին։ Այնպես որ ես միանում եմ այդ բոլոր հորդորներին կամ կոչերին եւ այլն եւ կարծում եմ մտահոգի չէ, որ բժիշկները գտնվում են այնտեղ։ Խոսքս նաեւ ուզում եմ, գիտեք, նշել, որ եթե ընդհանրական եւս մեկ գնահատական տամ, գործընթացները նաեւ ցույց տվեցին, որ մենք բնականաբար ոստիկանության ոլորտում եւ ընդհանրապես անձի իրավունքների ապահովման ոլորտում առանձին ինստիտուցիոնալ լուծումներում մենք բարեփոխումների շարունակության եւ առավել խորացնելու կարիք ունենք։ Քա պետք է բարեփոխումներն իհարկե անել այն սկզբունքով, որ քաղաքացին ինքը իր վրա զգա բարեփոխման արդյունքը կոնկրետ։ Եվ ես հիմա չեմ ուզում բարձրաձայնել, թե մենք ինչ ենք պատրաստվում անել, բայց իհարկե կան համապատասխան արդեն ուղիները նախանշվում են, մեզ համար էլ ընկալելի արդեն, ես պատշաճ կերպով տեղեկացնեմ։ Պարոն Թաթայան, նորից եթե վերադառնանք բժիշկների հարցին, չեք կարծում, որ առողջապահության նախարարությունը կամ հենց պատգամավորները ի սկզբանե պետք է ապահովեին շտապօգնության բժիշկների անվտանգությունը, նոր միայն թույլատրեին մտնել։ Չէ, մի րոպե, տեսեք ասեմ, ես այստեղ հիմա չեմ կարող լիարժեք մտնել այդտեղ եւ գնահատականներ տալ, որովհետեւ քրեական գործի վերաբերյալ տեսեք, այդտեղ այո, բայց այդտեղ հիմա տվյալներ կան, որոնց մենք չենք տիրապետում եւ հրապարակային, եւ ես օգտվում եմ ինքս այն տվյալներից, որոնք հրապարակային դաշտում են, եւ մենք ունենք տվյալներ, որ հակառակը բժիշկներն էին ուզում բուտ գործեն եւ օգնություն ցույց տային, եւ այդտեղ որոշ ժամանակ կարծեք տվյալներ կան, որ թույլ չեն տրվում բժշկական օգնություն ցույց տալ։ Ինչ վերաբերվում է անվտանգություն ապահովելուն, այդտեղ ես չեմ այս պահին իրավասու չեմ ասել, թե միջոցառումները ձեռնարկվել են, թե չեն ձեռնարկվել։ Փաստը պարզապես մնում է փաստ, որ բժիշկներն այնտեղ են, եւ ես էլի նրանց պատվան լինել չնելու արդյունքում նրանք ի սկզբանե։ Տեսեք, ես այդտեղ հիմա բժիշկը պետք է այն բժիշկները կատարեն իրենց մարդասիրական առաքելությունը։ Դա կարևոր է, եւ դա միայն կարծում եմ հենց բժշկի համար պատիվ է, եւ շատ այսպես ողջ վկայում է ողջ էության մարդասիրական առաքելության մասին, եւ այդ պայմաններում իհարկե իրեն դարձար պետք է ասեմ, որ նույն միջազգային կազմակերպությունները, մենք շատ սերտ կապի մեջ ենք, որ մեզ այս ընթացքում եւ կապվում են մեզ հետ, առավելապես սկսեցին կապվել, հատկապես բժիշկների հետ կապված, եւ լուրջ մտահոգություններ սկսեցին հայտնել։ Պարոն Թաթայան, այսպեսի մի հարց եմ ուզում տալ, այսօր արդեն հնչում են այսպես գնահատականներ եւ որակումներ Սասնատրեր խմբի հետ կապված որպես ահաբեկիչներ։ Մինչ այս պահը կարծես թե վերապահումներ կային նման ձևակերպումներ եւ որակումներ տալ, այսօր օրինակ հնչել է նման մի տեսակետ, դուք ինչպես կարող եք որակավորել կամ գնահատական տալ։ Իսկապես Սասնածռեր խմբի գործողությունները ահաբեկչական են կամ նրանց կարելի է համարել ահաբեկիչ։ Ես ընդհանրապես այստեղ կասեմ հետեւյալը. ազգային անվտանգության ծառայության հաղորդագրություններում չի օգտագործում այլևս ահաբեկիչ բառը, ես կարծում եմ դա կարևոր է, եւ ինչ վերաբերում է հիմա ահաբեկիչ, թե ահաբեկիչ չեն եւ ինչ կարգավիճակամ կարող են, դա քրեական գործի քննության առարկա է, մենք այդտեղ միջամտելու իրավասություն չունենք։ Քրեական գործի քննությունը ցույց կտա, հրապարակվեն տվյալներ, մենք էլ ձեզ հետ միասին ուսումնասիրենք, կտեսնենք։ Իսկ ինչպես եք տեսնում այս ամենի հանգուցալուծումը։
Ընդհանրապես մեկ բան կարող եմ ասել, որ այս վիճակը որքան շատ է շարունակվում, այնքան շատ լարվածություն է առաջացնում։ Մանավանդ այս պայմաններում, նույն բժիշկների վերաբերյալ տվյալների պայմաններում, նույն այդ տագնապի մթնոլորտը, որ ասացի, նույն ռումբերի տեղադրման հետ կապված, ինֆորմացիան թեև կեղծ էր, բայց երբեք չես կարող ասել, էլի միգուցե կրկնվի։ Նույն շրջակա բնակիչների իրավունքների ապահովման առումով, որտեղ նույն նաև լարվածությունները, որ ընթացքում եղան եւ քրեական գործեր հաուսվեցին, նաև բնակիչների մոտ արկա խնդիրներից էր, որ թեև նաև ողջամիտ էին պահանջները ջրի եւ այլնի հետ կապված, ճիշտ էր, որ բարձրացնում էին, բայց ամեն դեպքում լարվածություն առաջացավ։ Բացի այդ, այս վիճակը նաև բերում է, նույն շարունակվում է սրան զուգահեռ բռնության կոչերը, ատելությունը եւ այլն, ինչը ի վերջո հանգեցրել է ամբողջական այդ հանդուրժողականության մթնոլորտի խաթարման։ Եվ դրա համար մեզ պետք է հիմա ամեն ինչ անենք, որ վերականգնվի դա։ Մնացածը արդեն հատուկ միջոցառումները, մենք մեր իրավասության սահմաններում յուրաքանչյուր այսպես քայլ ձեռնարկում ենք, ինչ մենք կարող ենք անել։ Մնացածը արդեն հատուկ իրավապահ մարմինների հատուկ միջոցառումներն են, նաև մյուս պետական մարմինները մեր առաջարկը նաև ուղղված են հանրային գործիչներին, իրենք նույնպես կարևոր են, շատ կարևորում եմ բոլոր այն ելույթները, կոչերը, ջանքերը, որոնք ուղղված են ի վերջո լարվածության թուլացման, որ բացառվեն որևէ բռնություններ կամ չգիտեմ նման կոչեր եւ այլն։ Մի այսպիսի հարցն եմ ուզում ձեզ տալ, վերջի հարցն եմ ձեզ տալիս։ Նույն հենց այդ բռնության կոչերի կանխարգելման համար արդյոք լավ չէր լինի, եթե հենց մարդու իրավունքների պաշտպանը ներկա գտնվեր հենց հավաքների տեղը, հենց այն պահին, որտեղ հենց տեղի էին ունենում բերման գործընթացներ, բերմայի ենթարկելու, քանի որ հենց հավաքների եւ այդ բողոքի ակցիաների տեղում շատ է հնչեր կարծիքներ, որ հենց պահանջում են ձեր ներկայությունը, ձեր ներկայությունը լիներ զսպող, կանխարգելիչ։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչները եւ ես, եւ ես, եւ ես դիտարկման նպատակով մենք լինում ենք նաեւ այն վայրերում, որտեղ հավաքներ են անցկացվում, բայց առաջինը, այս օրերի ընթացքում մենք այն աստիճան ծանրաբեռնված ենք աշխատում, որ մենք չենք հասցնում ընդհակառակ խմբեր ուղարկել։ Եվ մենք այնտեղ ենք դիտարկման նպատակով։ Մենք չենք կարող բնականաբար հավաքի մասնակիցը դառնալ, բայց մեզ համար կարևոր է, որպեսզի իրավունքի խախտում թույլ չտրվի, այո, եւ որ դեպքերում, որ մերոնք եղել են հավաքի վայրում եւ նմանատիպ խնդիրներ հանկարծ առաջ եկել, մենք իհարկե փորձել ենք եւ ամեն ինչ արել ենք, որպեսզի կանխվեն հնարավոր, ասենք, օրինախախտումը եւ այլն։ Բայց Խորինացի փողոցում ազատության հրապարակում ես եղել եմ, Խորինացի փողոցում սկզբում այո դիտարկման նպատակով մեր աշխատակիցների հետ միասին մենք այցելել էինք, բայց սկզբի օրերին։ Հետագայում արդեն, որ նաև բերման ենթարկելու թվերը քանակը անձանց չափազանց շատացավ եւ այլն, այլևս հնարավոր չէր, եւ ես ինքս էլ եմ այցելել ոստիկանության բաժիններ եւ նաեւ այցելել եղել, որոնք չեն հրապարակվում բնականաբար, հիվանդանոցներ ենք այցելել եւ փորձելով հասկանալ իրավիճակը, եւ օրինակ նույն հիվանդանոցում այցերի ընթացքում ես նաեւ հանդիպել եմ ոստիկանության ծառայողների, որովհետեւ այստեղ շատ մտահոգիչ է այն, որ կարծեք թե մի կողմը մոռացվում է ամբողջությամբ, անցնում է եւ միակողմանի դիրքորոշում է սկսում ձևավորել, բայց չէ որ ոստիկանության ծառայողներն էլ եւ առողջությանը վնաս է հասցվում եւ ընտանիքի անդամների հոգեվիճակի խնդիրն է եւ այլն։ Մի բան էլ կարող եմ ասել, որ առողջապահության նախարարության վերաբերյալ մենք բողոք ընդհանրապես չենք ստացել, բուժօգնությունը որքանով մեր հիվանդներն են մեզ ներկայացրել, միշտ եղել է պատշաճ, այդ առումով դա կարևոր էր, որովհետև դա լրացուցիչ գործոն չհանդիսացավ, որ հանգարց կարող է որևէ էլի լարվածության օջախ լինի։ Ինչի՞ էին հարցը ստալիս, որովհետև շատ հաճախ կարծիք էին հնչում, որ ոչ թե հոգեորականներ պետք է գային օրինակ այդ հավաքի տեղ, այդ լարված պահին, այդ շփման գծում, այլ մարդու իրավունքների պաշտպանը, որ երկողմ եւ թե իրավունքների ներկայացում այնտեղ լիներ, եւ նաեւ ձեր ներկայությունը հանդարտության եւ նաեւ զսպվածության արդեն վկայությունը կլիներ, եւ ընդհակառակ օրինակ հոգեորականների ներկայությունը կարծես թե հակառակ էֆեկտներ տալիս, եւ այս դեպքում ավելի շատ իրավունքի գերակայության պահեր առաջ տալիս։ Իրեք հիմա դուք անդրադառնում եք եւ հոգեորականների, եւ մանավանդ այդ օրը հենց այն հավաքի օրն էր, որ բռնությամբ օգեծվող հավաքներ
իմ մեր ներկայության մասով ես պատասխանեցի։ Ինչ վերաբերվում է հանդուրժողականության ապահովմանը, կարծում եմ հոգևորականները կարևոր դեր ունեն այդ հարցում, թե հիմա կոնկրետ իրավիճակում ապահովեց, չապահովեց, այդ հետագայում երևի գնահատականներ կհնչեն կամ կլինեն, մենք էլ մեր մասով, եթե լինի, կհնչեցնենք դրանք։